Բոլոր տեսակի ձեռնարկությունների մարկային ներքին վերահսկողության համակարգ։ BDO Armenia ընկերության աուդիտի ծառայության ղեկավար Հրաչե Հովանիսյանը ներկայացնում է ոլորտում մարկա հիմնական խնդիրները, ինչպես նաև վերահսկողության համակարգի զարգացումները։ Ինչ է ներքին վերահսկողության համակարգը և ձեռնարկությունում ով է զբաղվում այս խնդրով։ Ցանկացած ձեռնարկության առաջ արկային ռիսկեր, լինի ձեռնարկությունը բիզնես ձեռնարկություն, թե պետական ոլորտի ձեռնարկություն, եւ այդ ռիսկերի կառավարման, այդ ռիսկերի կանխարգելման եւ ման նպատակով կազմակերպությունները անում են որոշակի գործողություններ։ Այդ գործողությունները կանոնակարգելու համար ստեղծվում են ընթացակարգեր, եւ այդ ընթացակարգերի ամբողջությունը կազմում է ներքին վերահսկողության համակարգը։ Ներքին վերահսկողության համակարգը սկսվում է ռիսկերի տրամաբանորեն, սկսվում է ռիսկերի նույնականացման, այսպես ասած, վարժությունից, գտնվում են ռիսկերը, որոնք որ տվյալ կազմակերպության եւ տվյալ գործունեությանը հատուկ են, գնահատվում են այդ ռիսկերի իրականացման հավանականությունները եւ այդ իրականացման դեպքում կազմակերպության հասցվելիք վնասը, եւ ըստ այդ գնահատման, ուրեմն ռիսկերը դասակարգվում են ըստ առաջնահերթության։ Դա կարող են լինել չարաշահումները, խարդախությունները, ռիսկերը կարող են կապված լինել ոչ միայն ընկերության ներքին, ասենք, կառուցվածքի կամ ներքին աշխատակիցների գործողություններից, այլ նաև արտաքին աշխարհի հետ կապված, շուկայի հետ կապված ռիսկեր, հաճախորդների հետ կապված ռիսկեր, մատակարարների հետ կապված ռիսկեր, եւ այս ամբողջ ռիսկերի գնահատումը եւ վերլուծությունը սա կազմակերպության ղեկավարների, գործադիր ղեկավարության պատասխանատվությունն է, եւ նաեւ ամեն մի ստորաբաժանման ղեկավարը իր մասով մասնակցում է այս ռիսկերի մասին պատկերացում կազմելուն եւ դրանց գնահատելուն։ Մեծ ձեռնարկությունները ունեն հատուկ ստորաբաժանում։ Ներքին վերահսկողության համակարգի հետ ինչ արդի խնդիրներ ունենք։ Ինչպես ընդհանրապես բոլոր ոլորտներում կարելի է ասել, նաեւ ներքին վերահսկողության համակարգերում թվայնացման եւ այս նոր տեխնոլոգիաների ազդեցությունը հսկայական է, եւ ստեղծվում են, ուրեմն, ոչ միայն ներքին վերահսկողությունը թվայնացնելու եւ համակարգելու, այլ նաեւ ամբողջ բիզնեսի կառավարումը ավտոմատացնելու համակարգեր ամբողջ աշխարհում հայտնի մատակարարների կողմից, ինչպիսիք են Microsoft-ը, Oracle-ը, SAP-ը, թանկ արժեք ունեցող համակարգեր են սրանք, ERP համակարգեր են կոչվում, Enterprise Resource Planning համակարգեր, ծրագրային ապահովողները, կոնկրետ ասենք, ես գիտեմ, որ հայկական ծրագրերը կամ մեր շուկայում առկա Azines ռուսական ծրագրային ապահովումը նույնպես այս ուղղությամբ աշխատում են, նույնպես ստեղծում են համակարգեր, այսինքն որ այդ ներքին վերահսկողության ընթացակարգերը, որոնք որ կազմակերպությունը արդեն նոր թվային հնարավորություններով կարող է ավելի արդյունավետ դարձնել, ավելի քիչ ժամանակատար դարձնել աշխատակիցների համար, ավելի ճշգրտորեն կարելի է ռիսկերը գնահատել, ավելի բազմաթիվ ընթացակարգեր կարելի է կիրառել նույն ռիսկերի կանխարգելման եւ հետագաղողման համար։ Այժմ այս թվայնացման ընդհանուր տենդենսը բավականին ակտուալ է եւ հայկական ձեռնարկություններում, եւ շատ մեծ քանակով ձեռնարկություններ, մեծ ձեռնարկություններից սկսած, մենք տեղյակ ենք, որ ներդնում են այժմ այս process-ների մեջ, են այս նմանատիպ համակարգեր են ներդնում։ BDO Armenia ընկերությունը այս հարցում ինչ փորձ ունի եւ որքանով է դա օգնում այլ հաճախորդների հարցերին բավարար լուծում տալու համար։ Աուդիտորները իրենց մասնագիտական գիտելիքների եւ փորձի շրջանակների մեջ անպայման անհրաժեշտաբար ունեն ներքին վերահսկողությունը։ Մեր բոլոր
առաջադրանքների մեջ ներքին վերահսկողության գնահատումը, ներքին վերահսկողության վրա, այսպես ասած, աուդիտորի կողմից հիմնվելու և ներքին վերահսկողության ընդունակությունը ռիսկերի կանխման, կանխարգելման հարցում մեր ցանկացած առաջադրանքի մեջ գլխավոր մասը կազմում։ Այս առումով գիտելիքները, որոնք որ մենք ձեռք ենք բերում և փորձը, որ ձեռք ենք բերում ներքին վերահսկողության հետ կապված, նաև որոշ դեպքերում կարողանում որպես խորհրդատվություն մատուցել, իհարկե ոչ մեր աուդիտի հաճախորդներին, որովհետև այստեղ շահերի բախում կարող առաջանալ, բայց մենք ունենք փորձ, երբ այդ ներքին վերահսկողության համակարգերի հետ կապված անգամ համակարգերի ներդրման կամ դրանց մի մասի ներդրման աշխատանքներ են կատարվել և բավականին արդյունավետ և օգտակար փորձ եղել և հաճախորդների համար, և մեր համար, և մենք նաև շարունակաբար պահում ենք կապը հաճախորդների հետ, որպեսզի կարողանանք առկա խնդիրները այդ առումով ճանաչել և ժամանակին լուծել։ Ֆինանսական խորհրդատու ծրագիրը կրում է իրազեկման բնույթ։ Լրացուցիչ հարցերի դեպքում կարող եք դիմել BDO Armenia ընկերություն, այցելելով Վազգեն Սարգսյան 10 գրասենյակ 114 կամ զանգահարել 010 52 88 99 հեռախոսահամարով։